Malmö Seni Atasatsiner. Lonce. Sara Legio. Es stvelim kangnel. Արևը ընտեղ ամնացել։ Բայց ասեմ, քաղաքներ կար, գնացինք մի 4-5 օր, արև չէին տեսել։ Մենք գնացինք, բացվեց եղանակը։ Ժողովուրդ ջան, ներկայացվեց եւ մեր սոցիալական քաղաքականությունը, եւ այսօրվա իրավիճակը։ Ես ուզում եմ խոսել մեր ռեյտինգային տեխնացուների մասին, որովհետեւ այստեղ կանգնած են մեր ռեյտինգային տեխնացուները։ Եվ ես հպարտ եմ, որ այդպիսի սկզբունքային, մաքուր, անկեղծ, ազնիվ մարդիկ միացել են Լուսավոր Հայաստան կուսակցության թիմին և մենք միասին ճանապարհ ենք անցնում։ Ես շատ ուրախ եմ, որ մենք միասին ենք և վստահ եմ, որ լուրջ արդյունքներ ենք արձանագրելու Արտաշատ քաղաքում նաև և մեր կուսակցության լույսը քաղաք-քաղաք էստաֆետայի պես փոխանցելու ենք տարբեր քաղաքներով, փոքր ու մեծ համայնքներով։ Սիրելի արտաշատցիներ, իրապես պատմական ժամանակներ են և այս ժամանակներում անգամ, եթե մի 2 ամիս ես ետ գնամ, չէի պատկերացնի, որ նմանատիպ դեպատներ դեռևս կարող են լինել, բայց մենք տեսնում ենք, որ այս օրերին մենք զբաղված ենք մեր քարոզարշավով, բայց կողքից ինչ-որ ձայներ ենք լսում, տարատեսակ ինչ-որ լուսանցքային հայտարարություններ, կապված այս ընտրությունների հետ կապված ապագա խորհրդարանի հետ, այս գաղափարը ինձ տվեցին լրագրողները և հարցրեցին, որ ասում են, որ այս պարլամենտը 1.5 տարվա կյանք ունի և այլևս 1.5 տարի հետո պետք է նոր պարլամենտ ընտրվի։ Ինչի համար բայց, ով ասում, կարողա մեր ժողովուրդը բանու գործ չունի, տարու կեսը 1-2 տարին 1 պետքա պարլամենտը ցրի, որ նոր պարլամենտ ընտրի։ Մենք ասում ենք, որ ոչ, որովհետև այն հեղափոխությունը, որը Հայաստանում եղել է, այդ հեղափոխությունը սահմանադրության յուրաքանչյուր դրույթը պահպանելով է եղել։ Եվ ով որ հիմա ասում է, որ այս պարլամենտը կյանք չունի, նա արդեն հակասահմանադրության դեմ հայտարարություններ են մարդիկ անում։ Եվ սա շատ լուրջ խնդիր է, որովհետև այս հայտարարություններով փորձում են մարդկանց նորից գցել անտարբերության ծուղակը, նորից մարդկանց ետմղել իրենց որոշումներից, մարդկանց ասել, որ էական չի ձեր ընտրությունը, այսինքն դին մեկ ընտրեք, ինչ անեք, մի տարի ու կես բանա էլի տևալու։ Եթե ասեմ, դա այն ուժերն են ասում, որոնք որ առաջինը դուրս են մնացել բոլոր քաղաքական ուժերի ցուցակներից, տարբեր դռներ են թակել այս ընթացքում, բայց դուրը բացող չի եղել և դուրս են մնացել պրոցեսից։ Եթե նոր դուրս են մնացել, բայց իրենք կարծում են, որ իրենք շատ ուժեղ դեմքեր են, հզոր քաղաքական մտքի տիտաններ են, դե ինչ պետք է ասեն, ասում են, այս պարլամենտը մի տարի կեսվա կյանք ունի, տենց հանգիստ ձեզ մի շատ մարդ քի ասում, դե որ ասում մի բան գիտի երևի, էլի, դե լուրջ մարդ է ասում, մի բան գիտի, և այդպես շարունակ։ Մեկ էլ ասում են նրանք, ովքեր մտել են ընտրապայքարի մեջ, բայց հասկանում են, որ Հայաստանի քաղաքացիները նրանց թողնելու են լուսանցքում, ընտրական բարիերի լուսանցքում են նրանք մնալու, և հասկանում են, որ այդ իրավիճակում են, և ասում են, հա, մասնակցում ենք, բայց դե բանա էլի, տենց մի տարի կես կյանք ունի այս պարլամենտը։ Սիրելի արտաշատցիներ ջան, դեկտեմբերի 9-ը պատմական օր է, և դուք պիտի այնպիսի խորհրդարան ձևավորեք, որ ընդհակառակը այդ խորհրդարան այնքան ամուր լինի, այնքան բազմազան լինի, այնքան հակակշռված լինի, այնքան փողզսպած լինի, տարբեր ուժեր լինեն, նոր ուժեր լինեն, Լուսավոր Հայաստանը լինի այնտեղ իր մեծ խմբակցությամբ, փողզսպող, հակակշռող, իր գաղափարական մոտեցումներով, որ ընդհակառակը երբևէ մենք տարիք չունենանք որևէ ցնցման, որևէ հեղափոխության, խորհրդարան ցրելու, նորից մարդկանց ընտրություններ տանելու։ Մեզ համար դեկտեմբերի 9-ից աշխատելու, կառուցելու, պետական շինարարությամբ զբաղվելու ժամանակներն են գալիս, ժողովուրդ ջան։ Մենք պրոֆեսիոնալ թիմը տանում ենք խորհրդարան, որ ինչ անենք, որ մի տարի աշխատենք։ Մենք պրոֆեսիոնալ թիմը տանում ենք խորհրդարան, որ պետական շինարարության գործում ներդրում ունենանք, որ խաղուպար չի էս ամեն ինչը, այդքան կարելի է անլուրջ լինել, այդքան կարելի է անլրջացնել ամեն ինչ, ամեն ինչ իջացնել, հասնել գետնին,
Լուսավոր Հայաստան կուսակցությունը ամեն բան անելու է, որ մենք ունենանք օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանություններ, իրար հետ հակակշռող այս ինստիտուտները, փող զսպող այս ինստիտուտները, որ որևէ իշխանության ճյուղ երբեք դուրս չգա իր սահմաններից, չգրավի մյուս իշխանության ճյուղի գործառույթներ։ Իսկ դա ի՞նչ է նշանակում։ Օրինակ, երբեք դատարանները զանգերով դատեր չանեն, երբեք դատարանները իրենք իրենց չգրաքննեն, իրենք իրենց որոշումները իրենք իրենց մեջ առանց մեկի զանգի որոշեն, որ այս ենց անեմ լավ կլինի, այս ենց անեմ իշխանությունը իր մտքում էլ իշխանությունը ինձ կգնահատի։ Մենք ուզում ենք ունենալ այնպիսի դատական իշխանություն, որտեղ բոլորը կլինեն օրենքի առջև հավասար, բոլորը, անխտիր, կապ չունի օլիգարխա, իշխանավորա, հասարակ քաղաքացիա, թե ուղղակի որևէ կազմակերպությունում աշխատող որևէ գործարար կամ որևէ փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչ, ում շահերը այս ամբողջ ընթացքում վերջին տարիներին ոտնահարվել են։ Մյուսը, Լուսավոր Հայաստան կուսակցությունը ամեն բան անելու է իր օրենսդրական նախաձեռնություններով, որ Հայաստանում ընդունվի նոր հարկային օրենսգիրք։ Այն հարկային օրենսգիրքը, որ այսօր գործում է, ընդունվել է ստվերային տնտեսության համար։ Հիմա մենք ունենք մի աբսուրդ իրավիճակ։ Ստվերային տնտեսության համար ընդունված հարկային օրենսգրքով գործարարներին, բիզնեսին տնտեսությունը բերել ենք սպիտակ դաշտ, եւ ըստ էության բազմաթիվ խնդիրներ են առաջացել։ Պետքը կիրառում է օրենքը, որտեղ օրենքը դա է, բայց այդ օրենքը գրված է ստվերային տնտեսության համար, եւ լուրջ հարվածներ ունենք մեր տնտեսվարողներին։ Մենք շատ արագ նախաձեռնելու ենք հարկային օրենսդրության փոփոխություն, հարկային բերի թեթևացում, հարկային վարչարարության նվազեցում, եւ թողնելու ենք, որ բիզնեսը, գործարարությունը, մարդիկ, ովքեր ինքնազբաղվածություն ունեն, որոշակի նախաձեռնություններ ունեն եւ միայն մի փոքր ինչ-որ բան են սկսել, որ իրենց տունը պահել, դեր տարիներ են պետք, որ նրանք զարգանան, նրանց բոլորին ազատել հարկային բերից, թույլ տալ, որ շնչի, թույլ տալ, որ շնչի տնտեսությունը։ Սրանք են մեր մտածումները, որպես ազատական քաղաքական միավոր մենք կարծում ենք, որ պետք է ազատականացնել տնտեսական դաշտը, հակամենաշնորհային այն հանձնաժողովը, որ այսօր ունենք, որը մինչև հիմա աշխատել է իմ նամակների հիման վրա, դեռ թեզ նամակ չեմ գրում, իրանք գործ չեն անում, պետք է ամբողջությամբ ռեֆորմի ենթարկվի, ունենա լուրջ մեխանիզմներ, լուրջ գործիքներ, եւ այդ գործիքներն ու մեխանիզմները ներդնի ձևավորված մոնոպոլ տնտեսությունը քանդելու եւ ազատական տնտեսություն ձևավորելու համար, որի արդյունքում նաեւ մեր մյուս մոտեցումը կգա, որը համաչափ տարածքային զարգացումն է, եւ Երևանից դուրս բոլոր համայնքները, փոքր ու մեծ քաղաքները, փոքր ու մեծ գյուղերը նույնպես կսկսեն զարգանալ, եւ քաղաքացու կյանքը, կյանքի որակը այդքան չի տարբերվի մայրաքաղաքում ապրող բնակչի կյանքի որակից, նրան տրվող ծառայություններից։ Եվ որ մարդը հիվանդանում, անպայման ուզում եք տանեք Երևան, ուզում եք լավ ծննդատուն, էլի ուզում եք անպայման տանեք Երևան, ժամանց էլի լավ Երևան, գնաք Երևանում լավ ժամանցի կենտրոններ, հա, կրթության համար էլի Երևան, չի կարելի այսպես։ Համայնքներում բնակվող, Արտաշատում բնակվող, Վանաձորում բնակվող, Գորիսում բնակվող մեր քաղաքացիները չպիտի որևէ կերպ իրենց տարբերակված զգան։ Սա է Լուսավոր Հայաստան կուսակցության մոտեցումը։ Մեր ծրագիրը ձեզ բաժանված է, սիրելի արտաշատցիներ, ես ձեզ կոչ եմ անում ծանոթանալ, հետևել մեր գործունեությանը, եւ դեկտեմբերի 9-ին գնալ ընտրական տեղամասեր, վերցնել TIF-ին քվեատեր թիկը եւ քվեարկել Լուսավոր Հայաստան կուսակցության օգտին, եւ քվեարկել այն լուսավոր երիտասարդների օգտին, ովքեր այստեղ կանգնած են, ում որ կկամենակ, ում որ գտնում եք, որ կարողանա ավելի պատշաճ ձևով, արդյունավետ կերպով ձեր շահերը ներկայացնել 7-րդ գումարման ազգային ժողովում։ Սա է մեր ճանապարհը, մենք այլ տարբերակ չունենք։ Ես շնորհակալ եմ, որ մենք միասին այս ճանապարհն անցնում ենք, եւ բոլորիս հաջողություններ, եւ բոլորիս հաջողություն, եւ Հայաստանին իրապես հաջողություն դեկտեմբերի 9-ի ընտրություններն անցնելու եւ կառուցման ժամանակներ, կառուցման շրջափուլ մտնելու գործում։ Շնորհակալ եմ։